Եթե մենք նայենք համաշխարհային տնտեսությանը, ամենամեծ պրոբլեմը անորոշությունն է։ Մեր կառավարության դիրքորոշումը հետևյալն է. Այս անորոշությունները մեզ համար բացելու են նոր հնարավորություններ։ Եվ հետևաբար մենք այս ամենին պետք է նայենք ոչ թե որպես ողբերգություն, փառք Աստծո, մենք կորոնավիրուսից դեռևս ոչ մի զոհ չունենք եւ հույս ունեմ չենք ունենա։ Այս ամեն ինչի մենք պետք է նայենք ոչ թե որպես ողբերգություն, այլ պետք է նայենք որպես հնարավորություն։ Պետք է նայենք հնարավորություն Հայաստանի տնտեսական եւ քաղաքական եւ բոլոր առումներով դիրքերը աշխարհում ուժեղացնելու համար, մեր երկրում բարեկեցության նոր մակարդակ կառուցելու համար։ Այն տնտեսական հեղափոխությունը, որի մասին մենք ասում էինք, սա հիմա մենք դիտում ենք որպես զրոյական կետ, որպես ազդակ, որ տնտեսական հեղափոխության ժամանակը իրոք եկել է։